Համաշխարհային բանկը բարձրացրել է Հայաստանի տնտեսական աճի վերաբերյալ կանխատեսումները։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարը սա լավ ցուցանիշ է համարում, քանի որ սա նշանակում է, որ մեր երկրի տնտեսական զարգացման առումով միջազգային կառույցները լավատես են։ Լավատես է նաև կառավարությունը, այս տարվա 8 ամիսների արձանագրած տվյալներն են թույլ տալիս։ ՀՆԱ աճը այդ ամիսներին կազմել է 5.9%, տնտեսական ակտիվությունը կազմել է 5.5%, իսկ առևտրի շրջանառությունը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատաճել է 12.3%-ով։ Տնտեսական զարգացման ոլորտում կառավարության կողմից որդեգրված քաղաքականությունը ամբողջովին արդարացված է։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության հիմնական նպատակն է եղել արտահանելի տնտեսություն ունենալը։ Այս նպատակին նրանք հասել են հունվար-օգոստոս ամիսների ընթացքում, ապրանքների արտահանման աճը կազմել է 21.7%։ Դեպի Եվրասիական տնտեսական միություն արտահանումը աճել է 32.4%-ով, իսկ դեպի Եվրամիություն 32.6%-ով։ Ինչը թույլ է տալիս մեզ ենթադրել, որ այս տարվա արդյունքներով համախառը ներքին արդյունքի մեջ ապրանքների և ծառայությունների արտահանման տեսակարար կշիռը մենք կարողանանք հասնել 37-38%-ի։ Աննախադեպ ցուցանիշ է գրանցվել Հայաստանից դեպի Իրան արտահանման ոլորտում 11.2%։ Իրանի հետ ամուր տնտեսական կապեր ստեղծելու գործընթացը ըստ նախարարի լինելու է շարունակական։ Մեր հիմնական աշխատանքը, որ արդեն իր վերջնական փուլն է մտնում, դա Եվրասիական տնտեսական միություն և Իրանի Իսլամական Հանրապետության միջև ժամանակավոր ազատ առևտրի համաձայնագրի կնքումն է։ Հանքային ջրերի մասով, որ այսօր գործում է 55%, այդ համաձայնագրի կնքման դեպքում այն կդառնա 10%, մոտրապես 5 անգամ կերժանա և մեր ապրանքը ավելի մրցունակ կլինի։ ՄԱԿ-ի ուսումնասիրությունների համաձայն մինչև 2035 թվականը Հայաստանում կմնա մինչև 2.5 միլիոն մարդ, այնինչ Սերժ Սարգսյանը խնդիր էր դրել 2040 թվականին ունենալ 4 միլիոն բնակչություն։ Տնտեսության ակտիվացումը, հատկապես մշակող արդյունաբերության, ծառայությունների ոլորտի, առևտրի ոլորտի, դա նպաստելու է, որպեսզի մեր բնակչության կենսամակարդակը միանշանականորեն կաճի, ավելի շատ մեր ազգաբնակչությունից կվերադառնան դեպի Հայաստանի Հանրապետություն, քան թե արտագաղթել կլինի։ Ինչ վերաբերում է ներդրումներին, ապա այս տարվա առաջին կիսամյակում Հայաստանում իրականացվել է շուրջ 1 միլիարդ 24 միլիոն ԱՄՆ դոլարի ներդրում, ուղղակի ներդրումները կազմել են շուրջ 328 միլիոն ԱՄՆ դոլար, որը 2016 թվականի նույն ժամանակաշրջանի նկատմամբ ավելի է համապատասխանաբար 36.6%-ով և 26.3%-ով, իսկ թե կոնկրետ ինչ ներդրողներ են եկել Հայաստան վերջին 1 տարում, նախարարը չպատասխանեց։